Կուզեմ նաև առանձնահատուկ խոսենք տարբեր սննդանյութերի ընդունման առումով սննդամթերքի տարբեր խմբերի դերը եւ որպիսի խոսքս ավելի պատկերավոր լինի համեմատենք մի քանի այլ երկրների հետ, որովհետեւ կարծում եմ, որ շարքային սպառողներին գուցե այս տոկոսները, գրամները եւ կալորիաները շատ տեղեկատվական չլինեն։ Դրա համար կուզեի խոսել օրինակ սպիտակուցներից, թե մեր ազգաբնակությունը որ մթերքներով է ստանում եւ այստեղ դարձյալ ունենք հետեւյալ պատկերը, որ 51%-ը սպիտակուցների մեր ազգաբնակությունը ստանում է ալրային հենքով, մթերքների եւ իհարկե հատիկեղենի սպառման արդյունքում։ Ճիշտն ասած, այստեղ մի գեղեցիկ գծապատկեր եմ հետս բերել, երբ համեմատել ենք օրինակ տարբեր երկրների հետ, եթե տեսախցիկները հնարավորություն ունենան այս ուրեմն գծապատկերին նայելու, համադրել ենք օրինակ տարբեր երկրների հետ, որոնցից մեկը տարբեր երկրներ ենք վերցրել եւ եվրոպական եւ ոչ եվրոպական, որ ավելի պատկերավոր լինի։ Տեսեք, սպիտակուցների ընդունման մեջ մեզ մոտ առաջին հորիզոնականում ալրային հենքով մթերքներն են եւ հատիկեղենը, այսինքն բուսական ծագում ունեցող մթերքներից ենք ստացել սպիտակուցները։ Եթե նայեք մնացած երկրներում, կտեսնեք, որ այս համադրությունը հոգուտ կենդանական ծագում ունեցող մթերքների, այսինքն կատ-կատնամթերքի, միս-մսամթերքի, ինչու՞, որովհետեւ օրգանիզմի կողմից ավելի բարձր կենսամաչելիություն ունեն բնականաբար կենդանական ծագում ունեցող սպիտակուցները, եւ եթե տեսնեք այլ երկրներում վերջինները սկսում են 35-ից մինչեւ 50%-ը։ Այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետության պարագայում դա ընդամենը 15%-ն է։ Հիմա ավելի որպեսի առարկայական խոսենք տարբեր սննդամթերքների խմբերի հետ կապված, ի դեպ ասեմ եւս մի կարեւոր տեղեկատվություն, տամ որպեսի ԶԼՄ-ների ներկայացուցիչներին եւս հասկանալի լինի, հիմա ամբողջ աշխարհը գնում է սննդի վրա հիմնված սննդային ուղեցույցների։ Ինչ է նշանակում սննդի վրա հիմնված սննդային ուղեցույցների։ Քանի որ շարքային սպառողը չի կարող ունենալ խոր եւ մասնագիտական գիտելիքներ, կալորիաների հաշվարկների, սպիտակուցների, ածխաջրերի, համապատասխան գիտական կենտրոններ ուսումնասիրություններ են իրականացնում եւ մարդկանց կոնկրետ խորհուրդ են տալիս գրամաժներ, որ տարբեր սննդամթերքներ իրենց առօրյա սննդակարգում ներառեն։ Եվ դրանցից կարևորագույններն են, որ մարդը ունենա բազմազանեցված սննդակարգ, պահպանի սպիտակուցների, ածխաջրերի եւ սպիտակուցների օրական նորմերը, եւ ամենակարևորը ունենա որոշակի սննդամթերքների խմբեր։ Եվ այդ առումով օրինակ հատկանշական է, որ ամբողջ աշխարհը, այդ թվում միջազգային կառույցները խորհուրդ են տալիս օրական սննդակարգում ունենալ առնվազն 400 գրամ միրգ եւ բանջարեղեն, այսինքն 5 չափա բաժին 80 գրամ անոց, եւ ցանկալի է, որ 200 գրամ ունենանք միրգ եւ 200 գրամ ունենանք բանջարեղեն։ Պետք է ասեմ, որ այս առումով մեզ մոտ տարեկան կտրվածքով եթե նայում ենք, ապա մոտ 7-8 ամիս սպառողների ճնշող մեծամասնության մոտ այս թիվը պակաս է որպես կանոն 30-40%, եւ միայն ամռան ամիսների ընթացքում, երբ արդեն բավականին մաչելի է դառնում լոլիկը, վարունգը, սեխը եւ ձմերուկը, այս 4 մթերքների հաշվին լրացվում է, բայց հաշվի եկեք առնենք, որ մեր սննդակարգը պետք է լինի բազմազան տարին 12 ամիս, ոչ թե միայն, երբ ամառվա այդ 2-3 ամիսներին պտուղը եւ բանջարեղենը դառնում են մաչելի, եւ ամփոփիչ որպես թվային տվյալներով եթե անդրադառնանք, ապա պետք է շեշտեմ, որ իսկապես եթե մենք իդեպ ասեմ, որ համադրությունը եւ համեմատությունը իրականացրել ենք ԵԱՏՄ-ի պահանջներով, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ-ի անդամ է, եւ ԵԱՏՄ-ով մարդու օրական անհրաժեշտ կալորիաները կազմում են 2500, երբ մեր հետազոտությունների արդյունքում եկել ենք այն եզրահանգման, որ 50%-ից ավելը ստանում են ընդամենը 1700-ից 1800 կալորիա, այսինքն բավականին մեծ խումբ ունենք, որ անհրաժեշտ այս 2500 կալորիան չի ստանում, եւ մեր նաեւ հաշվարկները ցույց են տվել, որ ընդհանուր առմամբ մեր ազգաբնակությունը ստանում է մոտ 71 գրամ սպիտակուց, մոտ 245 գրամ ածխաջուր եւ 41.91 գրամ ճարպ, մինչդեռ ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգով սահմանված է, որ մարդը պետք է ստանա 75 գրամ սպիտակուց, այստեղ կարող ենք ասել, որ մոտ ենք շեմին, մինչդեռ օրինակ ճարպերի առումով 83 գրամ, եւ մեր թիվը ստացված բնականաբար շատ ավելի նվազ է, իդեպ այստեղ եւս կուզեի առանձնահատուկ շեշտադրել, որ շատ կարեւոր է նաեւ ճարպերի աղբյուրները, այսինքն ինչպես որ սպիտակուցների դեպքում է կարեւորվում, թե որ մթերքներից ենք ստանում, ճարպերի առումով եւս
գոյություն են տարբեր աղբյուրներ, քանի որ ճարպերի նաև տարբեր տեսակներ կան, հագեցած, չհագեցած, որպեսզի մարդու սննդակարգը լինի բազմազան եւ մարդը ստանա իր օրգանիզմի համար անհրաժեշտ բոլոր սննդանյութերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պիպեն, դուք ներկայացրեցիք, որ փաստորեն մենք հացեղեն ուտող ազգ ենք եւ դրա մեջ մտնում են նաեւ կարկանդակները, պիցան, խմորեղենները, մակարոնը եւ այլն։ Da, գալիս է ինչից, ֆինանսական խնդիրներն են, որ չենք կարողանում մեզ թույլ տալ այլ մթերքներ եւս ներառել մեր սննդակարգում, թե մենք այսպես գրագետ մոտեցում չունենք սննդակարգի ձևավորման, որովհետեւ ինչպես գիտենք, ընդմիջումներին գոնե մեր շրջապատում ավելի շատ են այդ fast food ուտելիքները։ Ահա, շատ շնորհակալ եմ հարցի համար։ Ինչպես շեշտեցի, մեր այս հետազոտությունների գաղափարը ծնվել էր կորոնավիրուսի համավարակի օրերին, երբ մեր կենտրոնն ուսումնասիրում էր մարդկանց սննդակարգի փոփոխությունները համավարակի պայմաններում եւ եկել էինք այն եզրահանգման, որ համավարակի պայմաններում մարդկանց սննդակարգը վատացել է։ Իդեպ այս եզրույթը եւ այս տեսակետը, որը կար, մեր համար անակնկալ չէր։ Մեզ համար անակնկալ էր հետազոտության այն պատկերը, երբ սննդակարգի փոփոխությունը դեպի վատորակ սննդային սովորույթներ տեղի էր ունեցել ոչ միայն խոցելի ընտանիքներում, որոնք աշխատանք էին կորցրել կամ գործազուրկ էին դարձել կամ ֆինանսական եկամուտների կրճատում էին ունեցել, այլ ունեցել էինք վատորակ սննդային սովորույթների ձեռքբերում նաև այն ընտանիքներում, որտեղ ֆինանսական խնդիրներ չկա։ Ինչպես էր դա դրսևորվել։ Մարդիկ մնալով տանը ոչ թե լավորակ սննդային սովորույթների էին հետևել տանը, ոչ թե պատրաստել էին աղցաններ, կերել էին բանջարեղեն, այլ տանը պատրաստել էին ադիբուդի, պոպկորն, քաղցրավենիքներ, թխվածքներ, կանայք մասնավորապես իրենց այն աշխատող կանայք, որ երկար ժամանակ տանը չէին գտնվել, իրենց սննդային սովորույթները ավելի այդպիսի դեսերտային, այսինքն դարձալ ալյուր, դարձալ ճարպայուղային, շաքար, հա, եւ չէր ավելացել, օրինակ, պտուղ, բանջարեղենի սպառումը, լավորակ սննդային սովորույթները, իդեպ ինչներ շատ տարօրինակ, մեզ համար ամենատարօրինակ արդյունքը, որ այն մարդիկ, որոնք պատվիրել են fast food, այսինքն երբ մարդը արդեն ունի այդ սննդային սովորույթը, նա չի դադարում դրա պատվիրել անգամ երբ նա տանն է, այսինքն տանը գտնվելով միևնույնն է օգտվել էին այդ ծառայություններից եւ շարունակել էին, ել չեմ խոսում գազավորված ըմպելիքների սպառման մասին։ Այս հետազոտությունը, որն իրականացրինք, դարձյալ եկավ հաստատելու այն թեզը, որ Հայաստանի հանրապետությունում վատորակ սննդային սովորույթները պայմանավորված չեն բացառապես ֆինանսական միջոցներով, որպիսի խոսքս պատկերավոր լինի, այո, անշուշտ կապ կա աղքատության, ընտանիքի եկամուտների եւ սննդակարգի միջեւ, որովհետեւ չի կարող այն ընտանիքը, որը ունի ցածր եկամուտներ, այսօր պարենի գները բոլորը գիտեք, որպիսի մարդը բոլոր անհրաժեշտ մթերքները, այ օրինակ իմ կողմից նշված, հա, անհրաժեշտ օրական 400 գրամ միրգ եւ բանջարեղենը, որպիսի օգտագործի։ Ես ավելի դրամական տեսքի բերեմ, որ ձեզ համար եւս ավելի պատկերավոր լինի։ Ամռանը երբ էժանանում է, բոլոր ընտանիքները կարող են իրենց թույլ տալ, բայց եկեք գնանք այդ սեզոնից դուրս, երբ միջինում ասենք լոլիկի կամ բանջարեղենի գինը տատանվում է 500-ից մինչև 1000 դրամ կամ մրգերի գինը։ Եթե ընտանիքում կա 4 հոգի, այդ 4 հոգին, եթե 400 գրամ օգտագործի, 1 կիլոգրամ 600 գրամ մթերքի մասին է խոսքը։ Հետևաբար դա բազմապատկ է, անգամ 600 դրամով եւ 700 դրամով, դա նշանակում է ընտանիքը միայն 30000 դրամ պետք է հատկացնի այս մթերքի համար։ Եկեք նայենք արդեն միսը, կաթնամթերքը, ձուկը, այսինքն լավորակ սնվելու համար անհրաժեշտ են ֆինանսական միջոցներ, բայց երբ ընտանիքը ունի այդ միջոցները, դա դեռևս չի նշանակում, որ նա ճիշտ է կազմակերպում իր սննդային սովորույթները։ Իդեպ բավականին հետաքրքիր թվեր եմ ելել, այսօր առավոտյան խնդրեցի, որ գործընկերներս ինձ փոխանցեն Երևան քաղաքում ամենաշատ օգտագործվող 10 մթերքների ցուցակը։ Առաջին հորիզոնականը այս ցուցակում ծորակի ջուրն է, որովհետև ամեն օր մեծ քանակությամբ օգտագործում ենք ծորակի ջուր։ Հետո երկրորդ հորիզոնականում, եթե նայում ենք, արդեն եթե միասնական ասեմ, բնականաբար հացը եւ լավաշը միասին, որտեղ մեզ մոտ առանձին-առանձին է, իդեպ Երևանում բազմաթիվ սպառողներ հիմա հացի փոխարեն օգտագործում են լավաշ, որին հաջորդում է արդեն կարտոֆիլը, ամռան սեզոնին ձմերուկը եւ սեղը, սև սուրճը, լոլիկը, մրգերը եւ երշիկային արտադրանքը։ Ինչու նաեւ երշիկային արտադրանքը, որովհետեւ մայրաքաղաքում եւ քաղաքային համայնքներում, քանի որ արդեն շատերս ոչ թե տանն ենք ճաշում, այլ աշխատող մարդկանց մեծամասնությունը, ինչպես նաեւ դուք շեշտեցիք, պատվիրում է այս ուտելիքները, դե պատվիրվող ուտելիքներն էլ հիմնականում գիտեք ինչ պետք է լինեն, կամ թխվածքներ, կամ պիցաներ, որտեղ օգտագործում են հիմնականում ոչ թե միս, այլ մսամթերքներ, կամ թեկուս հատ, երբ որ տանը արդեն պատրաստի մարդիկ շ
շատ օգտագործում են երշիկներ, փերշիկներ, հա, գյուղական համայնքներում իրականում այդպիսի պատկեր չէ։ Գյուղական համայնքներում ավելի շատ հումք է օգտագործվում, քան վերամշակված արտադրանք, բայց այստեղ եւս պետք է շեշտեմ, որ մենք այ ընդհանրապես վերջերս ավարտեցինք Սյունիքի եւ Վայոց ձորի հետազոտությունները, պետք է շեշտեմ, որ գյուղական համայնքներում կենթանական ծակում ունեցող մթերքների բավականին ցածր տոկոս կա օգտագործման, միս մսամթերքը շատ ցածր հաճախականություն ունի, այսինքն անգամ շաբաթական մեկ անգամ ընտանիքներ կան, որ չեն օգտագործում, եւ այստեղ հիմնական օգտագործող կենթանական ծակում ունեցող մթերքը դա առավոտյան մեղրն է, կաթնաշորն է, որ օգտագործում են, պանիրը եւ ձուն։ Եվ այս առումով, ինչպես շեշտեցի, բավականին սակավաթիվ են այն մթերքները, որոնք մենք ամեն օր օգտագործում ենք։ Այսինքն, դա անգամ, եթե Երևան քաղաքում գնում ենք հարցում անելու, հիմնականում նույն պատկերն է, առավոտյան արթնանում են սուրճ, սուրճի հետ կամ թխվածք, կամ ինչ-որ քաղցրավենիք կամ ձու, այսպես, եթե իհարկե անում են նախաճաշ, որտեվ բազմաթիվ սպառողներ նաև նախաճաշ չեն անում, այնուհետև ընդմիջման ժամին, մասնավորապես, եթե բուֆետ չկա կամ մարդը տանից չի բերում, հիմնականում ձեր կողմից շեշտ բաց պատվիրվող ուտելիքներն են, այստեղ եւս, հա, գիտեք, պիցաներ, քյաբաբներ, շաուրմաներ, թխվածքներ, այնուհետեւ ընդմիջումների հետ կապված, պետք է ասեմ, որ Հայաստանում ամռան ամիսների ընթացքում այդ թվում աշխատանքի վայրում ընդմիջումները հիմնականում նաեւ մրգային են, բայց ձմռան ամիսներին դրանք փոխարինվում են հրուշակեղենով, թխվածքներով, վաֆլիներով, պեչենիներով, կոնֆետներով, եւ այս առումով դարձյալ ուզում ենք շեշտել, որ մարդիկ պետք է հասկանան, որ մեր սննդակարգը պետք է լինի բազմազան տարին 12 ամիս, եւ մենք պետք է օգտագործենք եւ թարմ մրգեր, եւ իհարկե թարմ բանջարեղեն եւ վերամշակված բանջարեղեն։ Այս առումով նաեւ շատ կարեւոր է, որ հանրային իրազեկումն իրականացվի պաչաճ մակարդակով, որպեսզի սպառողները եւս հասկանան իրենց կողմից սխալ սննդային սովորույթները եւ փորձեն գոնե ինչ որ ձեւով շտկել, եւ հատուկ կուզեի ավարտել խոսքս մի կարեւոր որ պատասխանով, որ ինչ շատ է այս հարցը տրվում, արդյոք հնարավոր է սուղ միջոցներով, այսինքն ոչ շատ բարձր ֆինանսական եկամուտներով ապահովել առողջ սննդակարգ։ Ես պետք է շեշտեմ, որ մեր կողմից իրականացվել է հաշվարկներ, որ եթե օրինակ մեկ քաղաքացին, օրինակ եթե մինչև ասենք 22-ից 30,000 դրամ ծախսի իր սննդակարգի վրա, կարող է հնարավորինս, հա, նորմալ սննդակարգ ունենալ, բայց այստեղ եւս ունենք մի կարևոր խնդիր, չեմ ուզում, որ թվերի հետ կապված, որպեսզի անկեղծ լինեմ, տեսեք, դա ամեն անհատին է վերաբերվում, այսինքն եթե Երևան քաղաքում 4 հոգանոց ընտանիք վերցնենք, այդ ընտանիքը պետք է մոտ 120,000 դրամ ծախսի սննդի վրա, եթե տան աշխատողների թիվը 2-ն է, մենք դեպքեր ենք ունենում, որ ընտանեկան բյուջեի 50% եւ ավելին ծախսվում է բացառապես սննդամթերքի վրա, ինչը անշուշտ բավականին բարձր թիվ է, որտեղ մարդիկ ունեն նաեւ այլ կարիքներ եւ այլ պահանջմունքներ։ Պարոն Պիպոյան, քանի որ միրգը բանջարեղենը հենց գյուղերից է դուրս գալիս, ուսումնասիրել եք պատճառը, թե որն է, որ համայնքներում, գյուղերում կրկին այդ բանջարեղենը եւ մրգերը քիչ են օգտագործում։ Այո։ Նախ, ճիշտ ասած, առաջին մամուլի ասուլիսներ թվերով եմ եկել, որտեղ այսքան թիվ կարծում եմ, որ հիշել իսկապես հնարավոր չէ։ Տեսեք, յուղական համայնքներում դարձյալ պայմանավորված այդ ձեր կողմից նշված կարևոր հանգամանքի հետ, նախ գյուղացու մոտ դարձյալ բանջարեղենը, պտուղը, մրգերը արկայն միայն հասունացման շրջանում, այսինքն նույն գյուղացիների մոտ, գիտեք, մեր տարբեր մարզերում տարբեր սեզոնայնություն ունեն, հա, մրգերը, բանջարեղենը հասունանալու հետ կապված, եւ տեսեք, մեզ մոտ ինչպես է տեղի ունենում, նույն օրինակ մրգերի սպառումը, եթե նայենք, հա, մրգերի սպառման հետ կապված, գիտեք, ձմռան ամիսներին հիմնականում ցիտրուսային մրգերի սպառումն է, այսինքն նարինջ, բանան, մանդարին, խնձոր, հա, նուր, եւ ըստ սեզոնայնության փոխվում է, այսինքն սկզբում գալիս է ծիրանի սեզոնը, սալորի, հետո դեղձի, այսպես շարունակ ական փոխվում է մեր մրգերի ասորտիմենտը։ Գյուղական համայնքներում մրգերը եւ բանջարեղենը արկայն միայն հենց այդ հասունացման ժամանակ, իսկ մնացած սեզոնից դուրս վիճակում այդ նույն մարդիկ պետք է գնան եւ ձեռք բերեն այս մթերքը, բնականաբար գնեն, եւ չունենալով համապատասխան ֆինանսական ռեսուրսներ, բնականաբար այդ կարճաժամկետ կտրվածքից դուրս առաջանում է նշված դեֆիցիտը, բայց ձեզ ասեմ եւս մի կարեւոր խնդիր եւ ռիսկ։ Տեսեք, երբ մենք ունենում ենք սեզոնին մեծ քանակությամբ մրգերի եւ բանջարեղենի սպառում, դա եւս
իր հերթին բերում է խնդիրներ, ինչու, որովհետև կամայական սննդամթերք երբ շատ մեծ քանակներով եւ հաճախակի օգտագործվում, անգամ որևէ քիմիական վտանգ, որը որ պարունակվում է, լինի դա ծանր մետաղ, լինի դա թունաքիմիկատ, բնականաբար ռիսկերը ավելանում է։ Հենց դրա համար ենք ասում, որ մշտապես մարդու սննդակարգը պետք է լինի բազմազանեցված, այսինքն մարդ պետք է օգտագործի բոլոր սննդամթերքներից հաճախակի եւ քիչ-քիչ, ոչ թե օրինակ մեզ մոտ հետազոտություններ են ցույց տվել, որ լոլիկի սպառումը մենք ամռան ամիսներին անհատներ ունենք, որ օրական մինչև 380 գրամ լոլիկ են օգտագործում, իմիջալոց որպեսի այս տիպը ձեզ շատ վախեցնող եւ մեծ չթվա, դա ընդհանրապես 1.5 լոլիկն է, այսինքն շատ նորմալ հայկական սննդային սովորույթ, բայց օրինակ ուրեմն նոյեմբեր ամսից մինչև մարտ ամիսը, ուրեմն այս նույն քաղաքացիների մոտ լոլիկի սպառումը դառնում է 0 գրամ կամ դառնում է միայն բանկետային ուտելիք, ինչ որ ծնունդի, միջոցառման կամ նոր տարվա օրերին։ Այսինքն դա չի դառնում արդեն սննդային սովորույթ կամ ամենօրյա իր ռացիոնի բաղադրիչ։ Հենց դրա համար ագրոպարենային համակարգերը ներկայումս ամբողջ աշխարհում զարգացվում են այնպես, որ տարվա ընթացքում համաչափ ունենանք մրգերի, բանջարեղենների, բուսական եւ կենդանական ծագում ունեցող մթերքների սպառում։ Իդեպ այստեղ եւս մի կարեւոր բան ասեմ ձեզ, որովհետեւ գիտեմ անընդհատ ներկայացնում եմ ալրային հենքով մթերքների խումբը եւ հացի։ Ինչպես շեշտեցի, այստեղ եւս մենք ունենք ոչ թե մեկ անուն մթերք, այլ բազմաթիվ անուն մթերքներ, հա, օրինակ, հաց պատրաստված ցորենի բարձր տեսակի ալյուրից, որից հետո գալիս է հիմնականում, գիտեք, թթխմորով, ամբողջահատիկ, առաջի սորտի, երկրորդ սորտի։ Մենք այսպիսի հացերի սպառում չունենք, այսինքն մեր մոտ 99.9%-ը սպառում է ցորենի բարձր տեսակի ալյուրից պատրաստված հաց։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ խումբը ես տալիս եմ, բայց եթե նայենք այս խմբի մեջ օրինակ հատիկեղենը, երբ որ հատիկեղենի շատ բազմազանություն կա, որ մենք կարող ենք օգտվել, Հայաստանում ճնշող մեծամասնությունը կազմում է միայն բրինձը եւ հնդկացորենը, այսինքն մնացած արդեն հատիկեղենը բավականին փոքր քանակներով է օգտագործվում։